Հայաստանի Հանրապետությունում տոնվում են որպես քաղաքացու օր։ Այնպես որ ես համոզված եմ, որ այս օրը Հայաստանի պատմության համար շատ մեծ դեր ունեցել է եւ առաջիկայում էլ կունենա, որովհետեւ եւ սա ամենամեծ խորհրդանիշն է այն բանի, որ Հայաստանը հաստատված է քաղաքացու իշխանություն եւ Հայաստանում սրանից հետո այլևս որևէ այլ իշխանություն չի լինել։ Փոխվելու են վարչապետները, փոխվելու են կառավարությունները, հաստատի ժողովուրդները, բայց իշխանությունը չի փոխվելու որևէ Քայլելու ընթացքում ալինում։ Դե փոքր, բայց քանի դիստանցիա բանը ժողովուրդ։ Այո, ընդհանրապես։ Ուրիշ ջան, այս կամից փորձում։ Բավականան ներվայնացնում եմ դրանով։ Նշվում է ինքը արմավելի փաստ։ Որովհետև անփաստում են։ Ձեզ ասում եմ ժողովուրդ։ Փաստին է մեզ մի տարման ասում են դրան։ Բայց ժողովուրդ, դրա մասին բազմից եմ խոսել, ասում եմ, որ ամփոփիք ես չեմ կարծում, թե հիմա այդ ռեժիմը դասա։ Ես քաղաքը հիմա հնարավորություն չունեմ տեսնել եւ վերջին 1 տարում ես քաղաքը երբ եմ տեսնում, առանց ես ձեզ եմ տեսնում, տեսախցիկներն եմ տեսնում։ Իսկ քաղաքացու խորհուրդը միշտ միտքդ վար պահի, հա, կարծես ձեր Մարտիկ անցած տարի էլ անցած տարի մարտի 31-ին շատ մարտիկ Բամբաշյան, ինչպե՞ս եք այսօր։ Պարոն Փաշինյան։ Պարոն վարչապետ, մի հարցամ ու։ Թող եք պարոն Փաշինյան։ Պարոն Փաշինյան։ Ես ամեն օրվան ես ժողովրդներն որտեղ։ Թող եք նմավ այդ բանը։ Պարոն Փաշինյան։ Արդեն ես ասուլիս եմ, եւ
Աստուծից ավարտվում են ջերմերը։ Ես Աստուծից ավարտվում համարյա իհարկե կեսանտամ ենք կպլանավորեն, որ միջև բոլորս չգնանք, ես չգնամ։ Բայց խնդրում եմ, տվեք։ Բան վարչապետ, ցույց տակ մի հարց էլի կարճելի, շատ կարճ հարց։ Խնդրում եմ, տվեք։ Այսօր իմ ես էլ չեք հարց եմ գալու։ Ես էլ եմ չեք քաղաքացի, թողեք քաղաքացի։ Ուրիշ քաղաքացիների հարցրեք։ Չփորձապես հարցի հասցեա դա։ Չեմ որ քեզ բարի եմ, չեմ կարող բարի մախել։ Գրագրողներն են մեղավոր, ազատ ինչ շրջափակում են, չեն թողում։ Գյուրջ ջան։ Դե հիմա ճանապարհը բացեք, քտրում եք ձեզ։ Մենք գնանք։ Ай, это мера. Я тебе могу. Что ты? Он не так, он не так.